Եթե սահմանը բացվում է օկոտ, մեր սահմանը չէ, բավական համար ենք բացում օդարների համար, ինչի՞ պիտի բացեմ, դե թողմակ պակ մնա, թքած ունեմ այդ սահմանի վրա, եթե ես չեմ օգտագործելու, չէ՞։ Դե դելիմիտացիա չկա, հայտնի չէ, թե որը որոնն է, բա գյուղերը ինչ ենք տալիս մենք այդ դեպքում։ Բա ո՞ւմն է գյուղերը, այդ գյուղերի դեպքում լավ գիտեք թե ո՞ւմ է պատկանում, մեր հողերի դեպքում, մեր ճանապարհի դեպքում, ոչ մենք չգիտեք թե ո՞ւմ է պատկանում։ Թուրքիան աչք ունի Գյումրիի վրա, նպատակ ունի։ Այսինքն, երբ որ Սյունիքը, Վայոցձորը, Սևանի կես, Դավուշ հանձնեցիք Ադրբեջանին, ասեք, «Ոխ, վերջացավ, արդեն խաղաղություն կլինի»։ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանին։ Բարև ձեզ, պարոն Լոկմագյոզյան։ Շնորհակալ ենք մեր տաղավար հյուրընկալվելու համար։ Պարոն Լոկմագյոզյան, թերևս վերջին իրողություններից սկսենք, ինչպես գիտենք, տեղի ունեցավ Փաշինյան և Էրդողան հանդիպումը։ Ինչպես կվերլուծեք երկուստեք այս հանդիպումը և ինչպիսի տպավորություններ ունեք ինքներդ։ Շատ վատ։ Գիտեք, ընդհանրապես քաղաքականության մեջ ինչ է որ կատարվում է, անգամ աննշան բաներ, պետք է ոչ թե միայն այդ բանի վրա կենտրոնանալ, միայն դրան այդ խնդիրը, այդ խոսքերը եւ այն դիտարկել, այլ ընդհանուրի մեջ պետք է նայել, որովհետեւ ամեն ինչ եւ այսօր հատկապես ամբողջ աշխարհի վրա ամեն ինչ, ոչ միայն երկու երկրների հարաբերությունները իրար հետ փոխկապակցված են։ Եթե այստեղ ինչ-որ մի բան կատարվում է, դա առանձին չի կարելի դիտարկել, պետք է նայել ուրիշ բաներին եւ գա կտեսնեք, թե ահա սա սրա հետ կապված է, սա սրա հետ կապված է։ Իհարկե այս հանդիպումը դե երկրների ամենաբարձրաստիճան ղեկավարներն են հանդիպում, եթե այդպեսի բան է կատարվում, նշանակում է, որ արդեն ներքևի օղակներում ինչ որ հանդիպումներ են եղել, ինչ որ աշխատանքներ են եղել, ինչ որ պայմանավորվածություն, այսինքն վերջնական ինչ որ բանի են հասել, որ հասել է արդեն ամենաբարձր ադյանին եւ ամենաբարձր ադյանը իրար հետ նստում խոսում է։ Իհարկե մենք 100%-ով չգիտենք, թե ֆակտորների հետևում իրենք ինչեր խոսեցին, ինչեր պայմանավորվեցին եւ այլն, սակայն արերևույթ իմիջիայլոս դալ դրա համար իհարկե ինչ այն որ լրակրողների առաջ իրենք ինչ որ բաներ են ասում, ինչ որ ծևեր են ցույց տալիս եւ այլն, դա նաեւ այսինքն այդ ամեն ինչի բանը կարծիք թե մեկ նախերգանքն է, կամ էլ դրա բանը խտացված բանն է, նյութն է, որ մեզ հրամցնում են։ Այ հիմա այդ խտացած նյութին նայելով դրա համար ասացի, որ ես հիմա վախենում եմ արդեն, նախ վախենում եմ նրանից, որ երկու երկրների ղեկավարները հանդիպեցին եւ հանդիպեցին այդ ֆորմատով, այսինքն ինչ ֆորմատով, իրենք գնացել էին ուրիշ բանի համար, իրենք ինչ որ մի չեզոք տեղ չէին հանդիպում, իրենք գնացել էին ուրիշ բանի համար, ուրիշ տեղ, այսինքն Միացյալ Ազգերի, եւ չհանդիպեցին հենց այդ շենքում, որովհետեւ այդ կարելիությունը կա աշխարհից բոլոր բաներն էլ, ղեկավարներն էլ, ներկայացուցիչներն էլ այնտեղ ինչ որ հանդիպումներ են ունենում, դա նորմալ է, սակայն ոչ, հանդիպեցին թուրքական տարածքում, այսինքն Էրդողանը կանչեց իր մոտ եւ մեր վարչապետն էլ, չգիտեմ ինչի նման, գնաց իր մոտ, չասեց օրինակ հույների նման, ոչ, ես քեզ հետ էստեղ կխոսեմ, ես քո մոտ չեմ գա, չասեց, գնաց, այսինքն հլու հպատակ ինքը այդ հրամանը կատարեց, որովհետև բանը բանջը թուրքական կողմից էր, չէ՞, կանչը թուրքական կողմից էր, նշանակում է, որ թուրքը կանչում է, մենք էլ գնում ենք, հպատակվում ենք թուրքին, արդեն դա բոլոր նորմալ մտածող մարդիկ են, տեսած պիտի լինեն, հասկացած պիտի լինեն մինչև այսօր, թե մենք ինչ վիճակում ենք, այսինքն մեր իշխանությունները ինչ
մոդեցում ունին Թուրքիայի կամ Ադրբեջանի նկատմամբ եւ այլն, դա հիմա չդոց էս վերջերս մեր պատգամավորներից մեկը մի հատ քաչալ կա այնտեղ ասեց, չէ, ասեցին, եթե Թուրքիայից Էրդողանից բան ինչ ստանաք, մեդալ թե ինչ որ պրիզ բան ստանաք, ինչ կվերցնեք, ասեց, ես երևի այդ պատվին չարժանամ, այսինքն իր համար շատ մեծ պատիվ է Էրդողանից ինչ որ բան ստանալը, արդեն ես ինչ ասեմ, արդեն այդ մարդիկ ասում են, իրենք ստիր կորոշումը ցույց են տալիս, դրա համար մեզ մեկնաբաններին մեկնաբանելու արդեն բան չի մնում, իրենք իրենց բարձ իրենց գեցվածքը ցույց են տալիս, եւ այդպես էլ եղավ հենց օրինակ, երբ որ Էրդողանը իր գիրքը նվիրեց, շնորեց մեր վարչապետին, տեսնում եք, այդ նկարը շատ բաներ ասում, շատ-շատ բաներ ասում, եւ դրա համար էլ ասում եմ, այ այդ խոսակցությունները մամուլի առաջ, այդ ձևերը եւ այլն, դա նաեւ իրենք դրանով ցույց են տալիս իրենց դիրքորոշումը, կողմնորոշումը, թե ինչի մասին են խոսելու, ինչ է լինելու եւ այլն, եւ կրծքին սեղմած, ասենք կարծեք թե սուրբ մի սուրբ գիրք լինի դա, ու լայն ժպիտով եւ այլն, Էրդողանն էլ շատ գողնակ ժպիտով Իրանը չի նայում, եւ այդպեսի նկարը, այդ նկարը արդեն շատ խոսումներ ցույց տվեց, որ մեր վիճակը, մեր կողմնորոշումը այդպես է, եւ միայն կողմնորոշումը, եթե այդպես է, մեզ շատ վատ օրեր են սպասում, քանի որ տեսեք, Թուրքիան մինչև այս իշխանությունները արդեն 30 տարի պայմաններ ուներ Հայաստանի առաջ, ինչ որ նախապայմաններ էր, դեմ գլխավոր 3 նախապայմաններ, հանցնել Արցախը, ընդունել բանը Մոսկվայի կամ Ղարսիի պայմանագիրը, երկուսն էլ մեկ են, եւ հրաժարվել ցեղասպանության բանջարդությունից։ Հիմա մեկը կատարվել է արդեն, իրենք էլ այդպես են ընդունում, մնաց էս երկուսը։ Եվ նայենք, յանում ենք, որ այս վերջին մի երկու տարվա մեջ մեր կառավարությունը, մեր իշխանությունները մեզ կամաց-կամաց նախապատրաստում են դրան։ Օրինակ երեխեքին ասել, թե մեր ամենաբարձր սարը Արարատը չէ, մոռացեք, իրական Հայաստան, գեղց Հայաստան եւ այն այդպիսի լոզունգներով, այդպիսի մոդեցումներով եւ այլն, եւ արդեն դասագրքերն էլ դրա մի մատ պատրաստվում են, եւ բանը, ասենք մայր օրենքի հետ կապված, ընդունում է մեր կառավարությունը, որ պիտի անի, միայն թե խնդրեմ այն է, որ Ադրբեջանը ուզում է, որ հենց հիմի անեն, իսկ մենք ասում ենք, որ մենք չենք հասցնի, այսինքն չի ասվում, որ դու ով ես, որ իմ պայման ես տնում, որ ես իմ մայր օրենքը փոխեմ, դու ով ես, չի ասում, ասում են, հա, կփոխեն, բայց ժամանակ դուր մեզ, ասում են, գերբը փոխելու մասին մեզ համոզում են, բայց Արարատը ինչ գործ ունի մեր գերբի վրա, չգիտես ինչ եւ այլն, այսինքն արդեն այդ նախապատրաստական աշխատանքները կան, կամաց կամաց առաջ են դառնում, դեռ մենք դրանով երևում է, որ այսինքն մեր իշխանությունները ընդունել են Թուրքիայի 30 տարի մեր առաջ դրած պայմանը, որ մենք չենք ընդունում, լավ, հիմա կանք դրան, նրանք չէին ընդունում, որովհետև լավ քաղաքական գործիչ չէին եւ Հայաստանի լավությանը մասին չէին մտածում, հիմա սրանք լավությանը մասին, լավ, ի՞նչ լավություն են ունենալու դրանով, ի՞նչ լավություն, այսինքն Թուրքիան դրա փոխարեն ոչ մի բան չի էլ խոստանում, դա է գլխավոր խնդիրը, այսինքն եթե Թուրքիան ասեր, որ ես էլ էս բաները կանեմ դրա փոխարեն քեզ համար լավ կլինի, գասեի, որ հա, դե ինչ որ մի բաներ խոստանում են, սրանք էլ հավատում են, ուրեմն նրանք չէին հավատում, սրանք հավատում են, տարբերությունը այն է, սրանք ավելի շատ ուզում են, որ Հայաստանի համար լավ լինի, բայց Թուրքիան ոչ մի բան չի խոստանում, ընդհանրապես չի խոսում, գոնե առաջ ինչ որ մի բաներ ասում էր, հիմա դա էլ չի ասում, մեկ եւ դրա համար մենք մի անգամ եւս դրան այդ մոդեցումից տեսնում ենք, որ այստեղ հրամանդվող եւ հրաման կատարող կա, դեր եւ ծառա կա, մենք այսօր մեր իշխանությունները ծառայի կարգավիճակում են եւ մեզ էլ այդ կարգավիճակի մեջ են մտցրել, իսկ Էրդողանը դեր է եւ Թուրքիային այդ կարգավիճակի մեջ է մտցրած, ինքը որպես դեր, տեսեք, կանչում է իր ամոթ, մենք էլ գնում ենք իր ամոթ, իր ոտն ենք գնում եւ այլն, եւ օրինակ խնդիր կա սահմանի հետ կապված, չնայած ես միշտ ասել եմ, այդ սահմանը մեզ անհրաժեշտ չէ,
պատկերացրեք, որ այստեղ ճանապարհ չկա, հիմալայան լեռները կան։ Ինչ պիտի անեք։ Պիտի շրջանցեք այդ լեռները, չէ՞։ Պատկերացրեք, որ հիմալայան լեռներն են, էլի։ Մի ասեք, որ ճանապարհ կա։ Դրանով ինչ եք ձեռք բերելու, անգամ այսօր, երբ որ մեզ սենց մի պիտի ասեմ, ինչ ասեմ, ոսկոր գցեցին մեր առջևը, մենք էլ այդ օրվանից կրծում ենք այդ ոսկորի վրա, քանի չնայած որ այդ ոսկորի վրա ընդհանրապես միս չկա, այսինքն մի արդյունք չկա իսկական, չոր ոսկոր է մեր առջևը գցածը, մենք էլ խապնվել ենք, կրծում ենք այդ ոսկորին, դա այն է, որ սահմանը բացվելու է։ Հիմա հետաքրքիրը ինչ է, ամբողջ ժողովուրդը խոսում է սահմանը բացվելու է իմաստին, ում համար է բացվում սահմանը, արդեն իրենք էլ ասում են, այսինքն դեռ չբացած, իրենք արդեն փակում են սահմանը, ոչ թուրքը կարող անցնի, ոչ այը կարող անցնի, այսինքն եթե սահմանը բացվի, ում է օգուտ, մեր սահմանը չէ, բա ում համար ենք բացում, օտարների համար, ինչի՞ պիտի բացեմ, դե թողմակ փակ մնա, թքած ունեմ այդ սահմանի վրա, եթե ես չեմ օգտագործելու, չէ՞։ Ես տեսեք, ինձ մի բաժակ ջուր եք տվել, ես ում համար եք տվել, ինչ որ փողոցի անցնող մարդու համար չեք տվել, ինձ համար եք տվել, ես պիտի խմեմ ես ջուրը, բայց եթե ես ջուրը ես չեմ խմելու, ինչի՞ եմ ես ջուրը բահում իմ մոտս, ես ինչի՞ եմ պիտի ընկնեմ սահմանը բացելու հետևից, սահմանը սարկեցինք, բաներեցինք, ճանապարհները սարկեցինք, հետո էլի խապեցին, չեք տեսնում, որ շարունակ խապում են, դա թուրքի բնավորությունն է, շարունակ խապել, սուտ խոսել, որովհետև տեսեք պատմությունը, անցյալը նայեք, եթե ինչ չեք հավատում, թե խապելու է, էլի, անցյալը նայեք, պատմության մեջ, ամբողջ պատմության մեջ, չկա մի պայմանագիր, որը թուրքերը ստորագրել են ու չեն կատարել, չկա այդպիսի պայմանագիր, կատարել են, ներություն, չկա այդպիսի պայմանագիր, անգամ այն պայմանագրերը, որոնք ուզում են, որ մենք ընդունենք Արցախի կամ Մոսկվայի, արդեն խախտված է Թուրքիայի կողմից, այն էլ վաղուց, արդեն խախտված է։ Տեսեք, այդ սահմանի փակումը արդեն այդ պայմանագրի խախտում է, այդ պայմանագրով ճանապարհները բաց պիտի լինեն, այդ մարդը խախտում է իր կատարելիքները, ինչպես որ Ադրբեջանն է այսօր անում, այդ ամսի 9-ի հռչակագիրը ամբողջ կետերը իրան վերաբերող խախտել է, իսկ մենք ընկել ենք դրա հետևից, որ վայ ինչ որ մի հատ գետ գտնենք, որ մենք կատարենք մեր պարտականությունները, ինչի՞ ես կատարում, եթե նա չի կատարում, եթե պայմանագրի գետերից մեկը կամ մի քանիսը խախտված են, արդեն այդ պայմանագիրը չկա, գոյություն չունի, դրա համար այսօր իրականում գոյություն չունի Մոսկվայի կամ Ղարսի պայմանագիր, դրա համար չի կարող ովևէ մարդկանց, ասենք Թուրքիան մեզ համոզել, որ եկեք ստորագրեք, որ ընդունում եք այդ պայմանագիրը, ինչի՞ պիտի ստորագրեմ, ինչը պիտի ստորագրեմ այդ պայմանագրի, եթե ամբողջ կետերը խախտված է, հատկապես Թուրքիային վերաբերող կետերը, այնը վաղուց խախտված է, բայց մենք գնում ենք ամեն ինչին, տեսեք, այդպիսի աբսուրդային մի վիճակ է, որ մեր ղեկավարը կարողանում է ասել, որ մենք ուզում ենք շատ, որ խաղության պայմանագիր լինի, չնայած մենք վստահ ենք, որ հենց մի օրը խախտելու է, դա մարդկային դրամաբանություն կա, չէ՞, մարդկային դրամաբանությունով, հիմա ես քեզ հարցնում եմ, մարդկային դրամաբանական պատասխան դուր ինձ, լավ, հանուն ինչի ես ստորագրում մի պայմանագիր, որը դու ինքդ ասում ես, որ խախտվելու է մյուս օրը, դրամաբանություն կա դրա մեջ, մարդկային դրամաբանություն կա, մարդկային անմարդ, ոչ մարդկային անասնային դրամաբանություն է, անգամ չի ընդունի այդ բանը, եթե շունը գիտե, որ ես իրեն երկու անգամ խապել եմ, կամ իմ ձիտիկը ասեն բան եմ տվել, մի բան տվել եմ, հետո հետ եմ քաշել, գիտե, որ այդ նորից եմ խապելու ես իրեն, եվ դու գիտես, որ խապելու է քեզ, դու ինքդ ես ընդունում, դու ինքդ ես ասում, որ քեզ խապելու է, եվ ուզում ես կնաս, ինչ է քո նպատակը, այդ դա է ամենակարևորը, դրա համար ես միշտ ասում եմ քաղաքականության մեջ ամենակարևոր հարցը, դա ինչու է, եթե մեկը մի բան է անում, մի բան է ասում, չի անում, անում է և այլն, դա այնտեղ պետք է մի հարց տալ, միշտ, եթե դուք այդ հարցը ձեզ տվտակ, ուրեմն չեք սխալվի, ինչու
ասում են, որ այս բանը էսենց արավ, այն մեկը էս ասեց եւ այլն։ Եվ մի անգամից կնում են, «Վայ, տեսնում ես, էս բանը արեց, նա նրա հետ խոսեց եւ այլն, ուրեմն նա ինձ դավաճանեց»։ Դու պիտի քեզ հարցնես, ինչու արեց նա։ Եթե օրինակ անուններով խոսենք, Ռուսաստանը գնում է Ադրբեջանի հետ խոսում է։ Ու մենք ասում ենք, որ «Վայ, տեսա կնած Ադրբեջանի մոտ իր այդ պայմանավորվում եմ եւ այլն»։ Միսկ իրականում մեր բարեկամը պետք է լինի։ Հիմա քեզ հարց դուր, ինչու գնաց իր մոտ։ Քեզ հարց տալիս, միանգամից որոշում ես, ահա, վсё, վերջացավ։ Ի՞նչ կարելի։ Այդ իհարկե փողոցի մարդը կանի։ Իհարկե փողոցի մարդը գա, իմ խոսքս փողոցի մարդուն չէ։ Իմ խոսքս գոնե մի քիչ քիչ ոնց որ ասեցի, մարդկային դրամաբանություն ունեցող մարդու համար է, որը ուղղը միայն որպես ծանրություն չի գրում գողի մեջը, այլ օգտագործում է։ Ամենակարևոր բանը մեզ համար, ես միշտ ասում եմ, ժողովուրդ, մի վախեցեք, չի ցավացնի, օգտագործեք այդ ուղեղը, սկսեք մտածել։ Մտածել, ոչ թե միանգամից որոշում տվեք, կամ ինչ որ մեկի, ասենք, պրոպագանդի բան գուլ մի գնացեք։ Բայց դասեք, միևնույն ժամանակ նաև Էրդողանը հնչեցրել էր այն մասին, որ մեծ հույս ունի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև արկախնդիրը աստիճանաբար կլուծվեն եւ կհաղթահարվեն, իհարկե շեշտելով, որ երկու կողմերն էլ իրականում խաղաղության կողմնակից են։ Արդյոք Թուրքիայի նախագահի կողմից, այսպես ասած, շուրթերից հավատալի է լսել խաղաղության կողմնակից եզրույթը։ Դեսնում եք, հիմա դուք էլ արդեն ընդունում եք այդ նրա խոսքերը։ Այո, այո, բայց դեսնում եք, մի անգամից ու ձեր հասկացությունով եք հասկանում, եթե խաղաղություն ասվում է, դուք ձեր հասկացած խաղաղության մասին եք, բայց նա խոսում է իր հասկացած խաղաղության մասին, այսինքն բարերը, խոսքերը պետք է լավ կարդալ։ Դեսեք, հենց այսօր ես մի բան լսեցի, այն մի հատ պատմություն կա, որ երկու հոգի գնում են ջինի մոտ կամ տարբեր բանություն, աստուծո մոտ եւ այլն, ասում է, ես ինչ խնդրես ինձանից, քո ընկերոջդ երկու անգամն եմ անելու։ Ինչ անում, ասում նայել, նախանձում եմ, ասում է, իմ մի աչքը սանե։ Հանում է մի աչքը, նստում է, ընկերոջ երկու աչքը դեռ կա։ Մենք միշտ, տեսեք, սենց ենք հասկանում, ինքն էլ դենց է մտածում, որ եթե իր մի աչքը պիտի անե, ուրեմն նրա էլ երկու աչքը պիտի անե, չէ, երկու անգամ պիտի անե։ Ասում է, բայց դու իր աչքը չարեցիր քո խոստումը, չկատարեցիր, ասում է, կատարեցի։ Քո մի աչքը տեսնում է, ուրեմն իր երկու աչքը պիտի տեսնի։ Հասկանում եք, դուք պիտի ճիշտ հասկանաք դե նրա մտքով ինչ է անցնում, այդ իր խոսքի տակ ինքը ինչ է հասկանում։ Եվ թուրքը խաղաղություն ասելով, լրիվ ուրիշ է, իմ միջալոց այն խոսքը գա, չէ՞, եթե թուրքը խաղաղությունից խոսում է, ուրեմն պատրաստ մի պատրաստվի։ Պատրաստվի պատրաստվի պատրաստվի, որովհետև ինքը պատրաստվի մասին է մտածում, եթե խաղաղություն է ասում։ Այդ էլ մի գոմ թողած, եթե ինքը ասում է երկու կողմերն են խաղաղություն են ուզում, իհարկե երկու կողմերն են, բոլորն են խաղաղություն, բայց իրենց հասկացած խաղաղություն են ուզում, արդարություն են ուզում, իրենց հասկացած արդարություն են ուզում, այսինքն խաղաղությունը եւ արդարությունը այն է, որ իրենք են ասում են, չէ՞, այս ամբողջ երկիրը մերն է, ասում է մարդը, Իրիվանը մերն է, ասում է, այս մերն է եւ այդն է, ուրեմն մերը պետք է լինի, ասել էին ժամանակին, ասել էին նաեւ։ Հիմա իր հասկացած խաղաղությունը դա է։ Խաղաղություն գլնի, եթե ամբողջ Հայաստանը Ադրբեջան դառնա։ Հիմա նայել ասում են, որ դե գնա, ասում են Ադրբեջանի հետ համաձայնվի, խաղաղություն արեք։ Բայց ինչի՞ չի ստորագրում Ադրբեջանը խաղաղության պայմանագրի, եթե ինքը շատ է ուզում խաղաղություն։ Չի ուզում այն խաղաղությունը, ինչ որ մենք ենք մտածում։ Եթե որ խաղաղություն են ասում, մենք մտածում ենք, որ ահա, հիմի որտեղ որ կա, երկու կողմը այնտեղ էլ կմնա, անվերջացավ գլնի խաղաղություն իմը։ Չէ։ Ինքը ասում է, որ ես ցաղ մի հատ վերցնեմ, հետո կկնքեմ խաղաղություն։ Չէ։ Ասում են եւ բաց են ասում, այսինքն սա ես չեմ ենթադրում, ես չեմ հասկանում, իրենք են ասում, ասում են, չէ՞ մարդիկ։ Ես էլ իմ, ես էլ իմ, ես էլ իմ ասում եմ։ Հիմա արի այն խաղաղության պայմանագիր անեն։ Բայց պայմաններ ունեմ, շարունակ ամեն օր պայմաններ, տեսեք, պայմաններ են ուղարկում մեզ։ Նոր բանը Միացյալ Ազգերում մեր վարչապետը խոսեց խաղաղությունից բանից, իրենց բանը արտգործնախարարը ինչ ասեց։
Չէ, մենք չենք ստորագրելու Խաղաղության պայմանագիրը, որովհետև պայմանները չեն կատարված։ Այս պայմանները ունեն, հա, պայմաններով Խաղաղությունը արդար Խաղաղություն է արդյոք, դա մեր ուզած Խաղաղությունն է, հա, չնայած մեր ոչ այս արդեն այսօր ժողովրդի մի մեծ զանգված պատրաստ է արդեն այդ բաներին, մարդիկ ոնց որ ասում են, հա, այս գյուղերում ադրբեջանցի կան ապրել, ինչ է, թող իրենց տան եւ դա ադրբեջանցիներից առաջ ով է ապրել։ Երբ է եկել ադրբեջանցին։ Այսինքն այդ մարդկային դրամապանությունը չի աշխատում մարդու մոտը։ Այսինքն այս եկեղեցին, որ կառուցվել է այս գյուղում մի քանի հարյուր տարի առաջ, դա ում եկեղեցին է, ով է կառուցել։ Քոնն է, չէ՞։ Բա որ քոնն է 50 տարի առաջ կամ 100 տարի առաջ այն եկել է, չգիտեմ ինչ ձևերով կամ քեզ մորթել է, քշել է կամ ինչ որ սովետական օրենքներից օգտվելով եկել է այդ գյուղում ապրում է վերջի 100 տարի, հիմա եղավ Իրանը։ Լավ, եթե այդպես է, ուրեմն ինչ եք տալիս Արցախը, Արցախն էլ մերն է։ Մենք էլ վերջի 30 տարվա մեջ Արցախում լավ տարածվել էինք, իրենք կնացել էին, Արցախը մերն էր։ Բա ինչ եք ասում, 30 տարի առաջ մենք վերցրել ենք Արցախը մերը, չէ, սակայն 50 տարի առաջ նրանք վերցրել են, այդ գյուղը նրանցն է։ Ինչ դրամաբանություն է։ Բայց տեսնում եք, որ մեր ժողովրդին արդեն համոզել են։ Ժողովուրդը այդ չդրամաբանությունով է մտածում, այդ չդրամաբանությունով է որոշում եւ քվե արգում եւ մեզ համոզում են, ուզում են համոզել։ Տեսեք, ի դեպ թուրքական կողմի լրագրողներից մեկը նաև հնչեցրել էր այն մասին, որ Փաշինյան եւ Էրդողան հանդիպումը լինելու է տարածաշրջանում ամենակարևոր հանդիպումներից մեկը։ Հանդիպումը կայանալուց հետո արդյոք կարելի է նման եզրակացության գալ։ Իհարկե կարելի է ասել, որ ամենակարևոր հանդիպումներից մեկը, որովհետեւ ինչպես ասացի, շատ կարևոր եւ մեզ համար շատ ձանրագշիր ինչ որ պայմանավորվածություններ ձեռք գրեցին, դա ես 100%-ով համոզված եմ։ Ես վստահ եմ, որ այդպիսի եւ մեզ համար ծանր իհարկե ինչ որ պայմաններ ընդունվեց, իրենց ցանկությունները իրականալու խոստում դրվեց։ Եվ ամեն ինչ անելու է այս կառավարությունը, որ թուրքերի ցանկությունը իրականություն դարձնի։ Եվ տեսեք, այստեղ մի բան կա, խնդիր կա։ Ես զգուշացնում եմ բոլորին։ Այն մարդիկ, որոնք ասում էին Արցախը հանցնենք, լավ ապրենք, ու իրենց թվում էր, թե Արցախը հանցնեցիր, վերջացավ, ամեն ինչ լավ է լինելու։ Եղավ լավ, չեղավ լավ։ Արցախը հանցնեցինք, մտա մեր տարածքներ, մեր տարածքները, Հայաստանի տարածքները, դե իրանց ձեռքում են։ Հիմա Ադրբեջանը ասում է, որ դե դելիմիտացիա չկա դեռ, հայտնի չէ, թե իմն է, թե քոնն է։ Եվ այդ դե դելիմիտացիա չկա, հայտնի չէ, թե ով որը որոնն է, բա գյուղերը ինչ ենք տալիս մենք այդ դեպքում։ Բա ո՞մն է գյուղերը, այդ գյուղերի դեպքում լավ գիտեք, թե ո՞ւմ է պատկանում, մեր հողերի դեպքում, մեր ճանապարհի դեպքում, ոչ մենք չգիտե, թե ո՞ւմ է պատկանում։ Եվ մեր կառավարությունն էլ նույն մոտեցումը ունի, անգամ մեր բանակի գլխավոր շտաբի բեդը նույն մոտեցումը ունի։ Պատկերացնում եք, այն մարդը, որին բարդականություն է դրվել, որ իշխանություն է դրվել, որ պաշտպանի մեր տարածքը, այդ մարդուն ժուրնալիստը հարցնում է, թե բա թուրքերը մտել են մեր տարածքը, եւ ասում է, դուք չեք որոշել, թե թուրքերը որտեղ մտնեն, որտեղ։ Չհասկացա, ո՞վ պիտի որոշի։ Բա քեզ դրվել է այդ կարելիությունը, այդ պարտականությունը, որ դու պաշտպանես կողոդ, դու էլ պիտի չորոշես, այդ միայն թուրքը Ալիևը պիտի որոշի, թե որը Իրանն է։ Բա դու ինչ ացու ես, բողկի գլուխ ես դու այնտեղ նստած, դե փող ես տանում, չգիտեմ ինչ ես կպծրել ուսերիդ եւ այլն, կամ կպծրել են ուսերին, որ թուրքին մեզ ասես, թե թուրքը ինքը կորոշի, թե ուր պիտի մտնի դուրս գա մեր երկիր։ Հիմի Ալիևը արդեն Սյունիքն է ուզում, Սևանն է ուզում, չգիտեմ, բոլորը ասեց, չէ՞, իրա ասած խոսքերն եմ կրկնում, ես չեմ ասում, որ պիտի անի, դեռ պիտի Դավուշը ուզենա, բանը Վայոցձորը ուզենա, ամբողջ Սյունիքը ուզենա, սակայն այդ մարդը ասել է արդեն, չէ՞, ասում է արդեն, որ ես
արևելյան մասը Սևանի իմն է, ասում է, մերն է։ Ասել է, բա ինչ եք ուզում, անգամ Իրիվանը ասել է, մերն է։ Բա ձեզ թվում է, թե Սյունիքը Ղարաբաղը վերցնելու է, հետո վերջում ասելու է, լավ, Իրիվանն էլ ձեզ եմ նվիրում։ Ինքը, որ ասել է, դեր 100 տարի, անգամ եթե չստանա 100 տարի, 100 տարի խայս խոսելու է դրա մասին, և միշտ մեզ ասելու է, որ պիտի վերցնեմ մի օր։ Հա, հիմի, դրան մի կետ էլ առաջ անցնեմ, մի քայլ առաջ անցնենք, դա խնդիրը միայն Ադրբեջանը չէ, այն, որ այսօր Էրդոանը Խաղաղության աղավնի է խաղում, Խաղաղության մասին է խոսում և այլն, Էրդոանն էլ իր Խաղաղությունը պատկերացնում է։ Ձեզ թվում է, եթե ամեն ինչ արեցիք, Հայաստանի կեսը տվեցիք Ադրբեջանին, Էրդոանը ասելու է շնորհակալություն, դե եկեք հիմա ձեր բանջարները բավարարելու են։ Չէ, իր բանջարները, Էրդոանը ինչ ասում, Էրդոանը ասում է, իմ մոտ մի արի, եվ ամեն անգամ, որ ինչ-որ խնդրանքներով, բաներով գնում են Էրդոանի մոտ, մեր իշխանավորները, ասում են գնա, գնա, գնա Արաբանի մոտ, Ալիևի մոտ, Ալիևի ծանգությունները կատարի, հետո արի իմ մոտ, ասում են հետո արի իմ մոտ, հետո արի իմ մոտ է, նշանակում է հետո էլ, ես ծանգություններ ունեմ, իմ ծանգությունները պիտի կատարես, իսկ դուք երևի, չգիտեմ, հիշում եք, որ Էրդոանը մի քանի տարի առաջ Բաթումի մասին խոսաց։ Ասեց, որ Բաթումը թուրքական հող է եղել, Թուրքիային է պատկանել, եւ այսօր էլ պետք է Թուրքիային պատկանի։ Վրաստանը մի քիչ շատ աղմուկ չբարձրացրեցին, սուսեղան փակեցին, մինչեւ այսօր էլ Էրդոանը երկրորդ անգամ չի ասել, սակայն մի անգամ ասեց, այդ մի անգամը հերիք է։ Այսինքն իր ծրագրի վրա կա, իսկ ձեզ թվում է, որ Բաթումից բացի ուրիշ բանի ցանկություն չունի ինքը, երբ որ Բաթումը Թուրքիային էր պատկանում, Գյումրին էլ էր Թուրքիային պատկանում, Գյումրիցներ, Շիրակցիներ, ձեզ եմ ասում, Գյումրին Թուրքիային էր պատկանում այն ժամանակ, եւ մինչեւ այսօր էլ Թուրքիան աչք ունի Գյումրիի վրա, նպատակ ունի։ Այսինքն, երբ որ Սյունիքը, Վայոցձորը, Սևանի կեսը, Դավուշ հանձնեցիք Ադրբեջանին, ասեք, հող, վերջացավ, արդեն խաղաղություն կլինի, գնում եք Թուրքիայի մոտ, դե արի հիմա էլ քեզ հետ խոսենք, պիտի ես անգամ Թուրքիան ասի, հա, բա իրան այդ բաները տվեցիր, ինձ էլ Գյումրին պիտի տաս, մինիմում Գյումրին պիտի տաս։ Գյումրին ընդունում են որպես թուրքական քաղաք, որովհետև ժամանակին կար ժամանակ, որ Թուրքիան գրավել էր Գյումրին, չէ՞, գիտենք։ Դրա համար թուրքերի մտածելակերպը այդպես է։ Տեսեք, Թուրանի հետ կապված, Թուրանի մեջ մտնում է անգամ տարածքներ մինչև Վիանա։ Երկու անգամ գնացին, երկու անգամ էլ գլուխը ջարդվեց, բայց գնացին, ասան ինչ է այնտեղ։ Թուրանի հետ կապված, ասում են Ադրիատիկից մինչև Չինաստանի բարիստները, որ ասում են, լավ, ինչի Ադրիատիկ, ասում են, մեր ձիերը այնտեղ ջուր են խմել։ Սա Թուրքի դրամաբանությունը, Թուրքի դրամամտածելակերպը։ Թուրքը, եթե ոդը մի տեղ դրել է, մի անգամ, թեկուզ մի օրով, վերջ, ինքը ընդունում է այդ տարածքը արդեն Իրանը։ Եվ ձգտում է, 100 տարի էլ անցնի, 500 տարի էլ անցնի, ձգտում է և ձգտելու է, ձգտել է, տեսեք այս վերջին 100 տարին, ձգտում է այսօր էլ և ձգտելու է 500 տարի էլ, որ դա այդ նպատակը իրականանա, որ ինքը հասնի այնտեղ։ Տեսեք նաև, որ երս ԵՄ երկրների դեսպանները շրջայց էին կատարել հայ-թուրքական Մարգարյայի սահմանում, ինչ կարելի է եզրակացնել նաև այս մասին։ Շրջակայել են էլի։ Անցակետում։ Հա, հետո ինչ։ Մինչև այսօր էլ լավ բան են գալիս, էլ Սյունիք էլ գնացին պատրազմի ժամանակ, հատկապես Ամերիկայի դեսպանը երկու օր մեկ գնում գալիս էր, ինչ էր գնում, չես հասկանում, որ հետո պատրազմը այնտեղ չէր, պատրազմը Արցախում էր, եթե Արցախ գնար
եթե ինչ որ մեկի իրավունքներներ ուզում պաշտպանել, հատկապես մերը եւ այն, եթե ինչ որ գործ էր ուզում անել, դու Արցախ գնար, միջով Լաչին գնար, Սյունիքում ինչ գործ ունես դու։ Ինչ գործ ունի։ Ավելին, մենք բաներ ունենք, չէ՞, ինչ որ գոչում դիդորտներ։ Դիդորտներ, այո, դիդորտներ կան։ Այդ դիդորտները ինչ են անում մեր երկրում, դղյակ են։ Դղյակ են։ Համարյա ոչ մեկը չէ, դղյակ չեն։ Չգիտեմ, որովհետև այնպիսի իրավունքներ է տրված իրենց, որ միայն բանը, բանի տակ գրաված երկիրը գտա գրավողի զինվորների նկատմամբ։ Այդ մարդիկ եկան այն բանով, որ սահմանը պիտի դիտարկեն եւ այնտեղ կատարված բաները։ Նախ Ադրբեջանը չընդունեց, միայն մի կողմից են դիտարկում, դա կիսատ պրտ գործ է։ Երկրորդը, հենց պատերազմի ժամանակ է, հենց իրենք մի անգամ ասեցին, որովհետեւ ժուռնալիստները մի քիչ շատ բանարեցին, ներդրին եւ այո, ընդունեցին, որ այդ բոլոր դիտարկման արդյունքները, այդ դվյալները ուղարկում են արևմուտք եւ նաեւ ներողություն Ալիևի պահանջի հիման վրա ուղարկում են Բաքու։ Այսինքն, պատկերացնում եք ինչ է կատարվում։ Պատերազմի ընթացքում մեր սահմանների վրա ինչ որ կատարվում է, Ալիևին էին դեղդեղյակ պահում։ Այդ դրանից լավ շպիոն։ Փողդաս այդքան լավ շպիոններ չես ճարի։ Ալիևը չէր ճարի։ Այսինքն, եվ դրանից հետո է իրավունք տրվեց իրենց ոչ միայն սահմանի վրա, այլ ամբողջ Հայաստանի սահմանի վրա կարող են գյուղեր մտնել, մարդկանց հարց ու փորձանել, դվյարներ հավաքել եւ այլն եւ այլն, եւ ոչ մեկը, ոչ մի ոստիկան Հայաստանի ապահովության ուժերից ոչ մի ներկայացուցիչ իրենց չի կարող ասել, թե ինչ ես անում։ Դուք ես եթե սահմանի վրա գնանք, ինչ որ բան նուսանկարենք, կամ ինչ որ ոնց հետաքրքիր հարցեր տանք այնտեղի ժողովրդին, հենց 15 րոպե չքաշի, մեր թևերը գլոբալորեն կտանեն։ Իսկ սրանք ամբողջ Հայաստանի տարածքով եւ սահմանի ամբողջ գծով այդ նույն գործերը եւ ավելին անում են, ոչ մեկը իրենց բան չի ասում, եւ այդ ամբողջ տվյալները ուղարկում են Ալիևին։ Իրենց ասելով, ես չեմ ասում, իրենք են ասել, ուրախ ուղարկում են Ալիևին։ Հետո էլ մարդիկ ասում են, որ բանի զորքի տեղաշարժերը բանը մի լուսանկարեք Facebook-ում, պետք չէ։ Այն մի քանի 100 հոգի կան, որ նրանք ամեն ինչով անում են այդ ամեն ինչը, եւ շատ ավելի լավ կազմակերպված ձևով, եւ ոչ մեկ իրենց բան չի կարող ասի։ Բանդրանց ասեք հենց մի հատ։ Ուր է գնում այդ իրենց լուսանկարները, այդ իրենց արձանագրությունները, ինքը կարող է նստի համարներով բոլոր այդ զինվորական մեքենաների համարները գրի եւ այն եւ ուղարկի Ալիևին, ինքը իրավունք ունի, եւ ոչ մեկը չի կարող խոսել, ոչ ես կարամ, ոչ ոստիկանը, ոչ էլ բանը, ապահովության միջ բաները, գառույցները։ Ի՞նչ է ça։ Ինչ է սա, մենք ինչ վիճակում ենք, պատկերացնում եք։ Պատկերացնում եք մենք ինչ վիճակում ենք։ Մենք բանանային պետությունից էլ ցածր մակարդակի վրա ենք այս պահին։ Արդեն բանանային պետություն էլ չենք։ Եվ վերջին հարցս, պարոն Լոկմագյոզյան, մեր ժամանակը մի փոքր սուղ է, տեսեք, նաև այդուհանդերձ նկատելի է, որ ինչ-որ գործընթաց այն ամենայնիվ տեղի է ունենում, սկսած ԵՄԱ-ից մինչ Փաշինյան-Էրդողան հանդիպումը, հա, այդ ամենից ինչ կարող ենք սպասել վերջապես։ Եվ ո՞նց բաներ, ես դրա համար ասեցի գործընթաց, այո, իհարկե ես էլ ասում եմ, որ ինչ-որ բաներ եղավ այնտեղ, ինչ-որ բաներ կատարվեցին, եւ ես դրանից եմ վախենում, որովհետեւ տեսեք, վերջիվերջո այդ երկիրը մեր թշնամին է, ոչ թե մենք նրանց թշնամին ենք, այլ նրանք մեզ մեր թշնամին են, այդպես էլ ասում են, այդպես էլ ասում են ամենավերևից մինչև հասարակ ժողովուրդը, դա այդպես է ասում։ Մի հատ մտեք Facebook, կամ ինչ որ ուրիշ սոցիալական, դա ամենատարածվածը Facebook-ն է, մտեք մի հատ Facebook, ասեն, եթե ինչ որ միտը հայի հետ կապված, Հայաստանի հետ կապված,
մի հատ գրառում կա, այդ դրա տակը մի հատ կարդացեք։ Մի հատ կարդացեք, թե ինչ կոմենտներ են գրվում։ 98%-ը թշնամություն, անեծ, եւ այլն, եւ այլը։ 2%-ը միայն կարող ասում է, որ դե հա, բան վերջի վերջո հարևան ենք, եւ այլն։ Հա, ես գիտեմ, որ հայերը շատ վատ մարդիկ են, բայց պետք է յոլա գնանք իրենց հետ։ Էսա։ Այսինքն, այդ մարդիկ մեր թշնամաբար են մոդենում, թշնամական բաներ ունեն, նպատակներ ունեն, ցանկություններ ունեն, մտածելակերպ ունեն։ Եթե մեր կառավարությունը այդպես այդպիսի ծառայի դիրքով գնում է նրանց մոտ, ես ոչ բան եմ ստասում։ Եթե ամեն ինչին պատրաստ է, իրենց բոլոր ցանկությունները, իրենց բոլոր պահանջները իրականացնելու պատրաստ է, ես վախենում եմ։ Անկամ բարեկամիտ բոլոր ցանկությունները դինի նա, ես ինձ հարմար է թե չէ, հարմար չէ։ Կարող է բարեկամը, թե, բայց մարդը այդ պահին մտածում է իր աշխի մասին, ասում է, ես բան, հա, օրինակ Եվրոպան, ինը, թե ներողություն, Ամերիկան։ Ամերիկայի, եթե չեմ սխալվում, դեսպաններ Եվրոպայում, ինչ ասես, դու մի շաբաթ, մի շաբաթից ավել է կարծեմ։ Ինչ ասես։ Ասես, դուք պետք է ռուսներին դուրս անեք երկրից։ Չնայած ասում է, մի 3-4 տարի գտուժեք, կսարեք, ասում է։ Բայց ինչի՞ պիտի սարիմ ես։ Ինչ շահունեմ ռուսին դուրս անելուց, որ սարեն, որ գազ չունենամ, հաց չունենամ, որ ապրանք չկարողանամ վաճառել։ Տեսեք, այսօր այդ վիճակն են, եւ դա են դրան են տանում մեզ։ Նաեւ մեր իշխանությունները, տեսեք, այս վերջերս արդեն մի տարի, երկու տարի է, մենք արտահանման խնդիրներ ունենք։ Ինչի՞, որովհետեւ մեր շուկան Ռուսաստանն է։ Եվ մնալու է մեր շուկան Ռուսաստանը։ Աշխարհում ոչ մեկին ձեր ապրանքը չեք կարող վաճառել, որովհետև մենք, ասենք, կոմպյուտեր չենք արդատրում, որ բոլորին պետք է, կամ չունեն, տեխնոլոգիա չունենք, որ արդատրենք, որ նա չունի, այն չունի, այն չունի տեխնոլոգիան, ես ունեմ տեխնոլոգիան։ Ինչ է։ Դամենը խաղող ունենք, ձիրան ունենք, կոնյակ ունենք։ Հիմնական մեր արդահանման բաները սա է։ Ինչ կարա։ Հա, բղինձ են արդահանում, ձրի են արդահանում, դա ձրի, ձրի։ Քանի որ մասշտաբները շատ են, հա, մի քիչ ավելի շատ փող է գալիս, դա ուրիշ բան, բայց ձրի են արդահանում։ Սա երեք ապրանքն եք վաճառում։ Է, ով կառնի այս ապրանքը, մի հատ մտածեք, էլի, այն որ ասում են նոր շուկաներ, խափում են ուղղակի։ Որ շուկաները, նախ, սկսենք, Եվրոպական միություն չեք կարող վաճառեք։ Իրենց նորմաները, բաները այնքան խիստ են, որ նախ պիտի տարիներ անցնի, մինիմում 3-4 տարի անցնի, որ դուք ինչ-որ կերպ հարմարվեք այդ նորմաներին, երկրորդը, անգամ եթե այդ նորմայով արդատրեք, չեն առնելու, որովհետև դուք Եվրոպական միության անդամ չեք։ Հա, հիմի ժողովրդին հախապում են, թե ժողովուրդ, գիտեք, մենք իրականում կարող Եվրոպական միության անդամ դառնանք, հա, դեսականորեն ամբողջ աշխարհը կարող է Եվրոպական միության անդամ դառնա, բայց չեք դառնա։ Վրաստանը ամեն ինչ արեց, կորուստներ ունեցավ, բան ունեցավ հանուն Եվրոպական միության մտնելու, 30 տարի է ամեն ինչ կատարում է, բայց չմտա։ Ձեզ թվում է այդքան հեշտ է, դուք պիտի պետք լինեք Եվրոպական միության, որ Եվրոպական միությունը ձեզ վերցնի, հատկապես քաղաքական առումով։ Պետք ենք, ոչ այն, որ Լուկաշենկով, Լուկաշենկոն խոսք արեց, շատ ջղայնացանք, ասեց, դուք ո՞ւմ եք պետք։ Մեզ եք պետք, նրանք ցգանում, որ վաղը մեզ էլ պետք չեք լինելու։ Շատ ճիշտ խոսք ասեց։ Մենք ենք անում, մեկ, ճիշտը, այո, մենք ո՞ւմ ենք պետք, այս օր, այո, մինչև այսօր մենք շարժին պետք ենք, որտեղ այնպիսի դիրք ունենք մենք, փոքր երկիր ենք, բայց կողպեք ենք մենք այս տարածաշրջանում, մենք այդ կողպեքի բանալի վերցրեցինք, տվինք սրան նրան, վերջացավ, մենք այսօր այլևս սուբյեկտ չենք, մենք այսօր օբյեկտ ենք, որտեղ այս վերջի տարիներին մեզ կանչում են, սեղան նստացնում են, քննարկում են մեզ հետ, մեզ բոլորը հրամայում են, նա Ամերիկայի այդ ներկայացուցիչը ասում է, դուք պիտի անեք ռուսներին դուրս, Էրդողանը ասում է, դու պիտի ես անես, Ալիևը ասում է, չգիտեմ ինչ, Ալիևը անգամ
մեզ հրաման է տարել, դու պիտի ես անես, դու պիտի ես անես, եւ այն ասում է. Մենք արդեն ինչ ենք տարել, մենք ապտակուտով ենք տարել, մենք էսենց, ուրիշ անուններ չդամ այնուամենայնիվ, բայց այսինքն մենք այդ վիճակում ենք, հա, շուկա, շուկայի մասին ասեցին, ինչ շուկա, Եվրոպայի չեք կարա վաճարեք, Ամերիկային չեք կարա վաճարեք, ո՞ն պիտի վաճարեք, Թուրքին ու Ադրբեջանցու, նրանք քեզնից լավ ունեն, ծիրան ենք ասում, ծիրան վաճարեն, դուք Թուրքին ծիրան կարաք վաճարեք, Թուրքիան ծիրանի արտահանման առաջինն է աշխարհում, ամենաառաջինը, երկրորդն էլ չէ, առաջինն է, դուք Թուրքիան ծիրան պիտի վաճարեք, դուք ո՞վ եք, որ ծիրան պիտի վաճարեք Թուրքիա, ո՞ն պիտի վաճարեք, հարավային երկրներին, արաբական երկրներին, դրանք ունեն, այսինքն այդ կլիմային պայմանները իրենք ունեն, վա Պարսկաստանն էլ ունի, Պարսկաստանը բիստակ է արդարդում, դե դու գարաս բիստակ արդարդես, չես գարա, դու էլ այդ կլիմային պայմանները չունես, միակ երկիրը այն էլ անտակ հոր, այսինքն դա սաճը հաուրատ Հայաստան լինի, այդ չուկան չես, չի կարա բավարարի, բավարալեն չի կարա, դա Ռուսաստանն է, այդ մարդը չունի, ոչ խաղող ունի, ոչ ծիրան ունի, դե քո կոնյակի համար էլ գժվում է, բայց ինչ եղել, որ դու քեզնից չի առնի ծիրանը, կգնա Թուրքից կառնի օրինակ, կգնա Ադրբեջանցից կառնի, կգնա Ուզբեկից կառնի, ունեն, դրանք էլ ունեն, հա կարող է լավը չէ այդքան, այդքան համով չէ ինչ կան Հայաստանին, հետո ինչ, կարևորը քաղաքական կներ, Ռուսաստանը մի հատ բան կդնի, այնտեղ արգելք կդնի, վերջացավ. Շատ լավ, ձեզան չափ շնորհակալ ենք պարոն Լոկմագյոզյան մեր տաղավար հյուրընկալվելու համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում այսօր իմ զրուցակիցներ թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանը։ Ստեսություն։